Մի քանի տասնյակ ԱԱԾ-ականներ ոստիկաններ մտել են Գյումրու քաղաքապետարան ընտրված քաղաքապետի հետևից։ Ինչ կարծիք ունեք այս մասով։ Իսկ ով ասաց, որ ընտրված քաղաքապետ։ Դուք կարծում եք ընտրված չի Վարդան Ղուկասյանը։ Կարծում եմ նա մեր ժողովրդի հետ գործ չունի։ Դուք արդարացված եք համարում այս գործողությունները։ Գիտեմ այդ գործողություններն ինչպիսին է, բայց արդարացված չեմ համարում, որ այդպիսի քաղաքապետ ունեք։ Շատ լավ, իսկ ինչ եք կարծում, ինչ կտա դա մեր պետությանը կամ ձեզ անձնապես ինչ է տալիս նմանատիպ գործողությունները։ Եք մեր այդ տիպի քաղաքապետերի կենսագրության մեջ այնքան բիծեր կան, որ կարող են ցանկացած պահի օգտագործել, ես դա հասկանում եմ, բայց որ նաև քաղաքապետ լինելը իրենց համար ինչ-որ պաշտպանական պարիսպ է, դա էլ իր նշանակությունն ունի, այնպես որ ճիշտ է ժողովրդի ընտրած մարդը, ճիշտ է որպեսզի այդ տիպի մարդիկ չլինեն քաղաքապետ եւ լինի քաղաքի համար մտածող մարդիկ։ Իսկ ինչ եք կարծում, տագնապի մթնոլորտ կա երկրում նմանատիպ գործողություններից հետո։ Տագնապի մթնոլորտ կա վաղուց այս երկրում, բայց խնդիրն այն է, որ այդ տագնապը գալիս է այն նախկին հանցագործ սիստեմից եւ դեռ ցավոք ավարտը չի երևում, սա է խնդիրը։ Եվ այս քաղաքապետն էլ դրա հետևանքն է։ Իսկ դուք ներկա իշխանությունների խզում տեսնում եք նախկին իշխանությունների հետ, այսինքն ձեր խոսքից կարելի է հասկանալ, որ որոշակի դեմ եք նախկին իշխանություններին, իսկ ներկաների մասով ինչ կասեք։ Ես դեմ եմ այն բոլոր այն իշխանություններին, ովքեր որ որոշումներ են ընդունում, որոնք չեն բխում մեր ժողովրդի շահերից։ Այս իշխանությունն էլ դրանից հեռու չէ։ Բայց եթե խոսքը վերաբերում են նախկիններ կամ ներկաներ, չկան այդ նախկիններ, ներկաներ, կան հանցագործ խմբավորումներ եւ կան անկարող իշխանություններ, խնդիրը սրա մեջ է։ Ունենք պահանջներ եւ ոչ միայն ես, ժողովուրդ ունի պահանջներ օրվա իշխանությունից։ Եթե այդ իշխանությունը, որ այս իշխանությունը եկել է եւ եկել է ժողովրդական ալիքի վրա եւ պարտավոր է այդ խնդիրները լուծել։ Եթե դա Ինձ թվում է շատ ճիշտ են անում։ Կաշառակերներին պետք է պատժել այդքան բան։ Ձեզ օրինակ անձամբ դա ինչ է տալու, ձեզ պետությանը այս գործողությունները։ Պետության մեջ պետք է մաքրվի կաշառակերությունը, դա ամենակարևոր բանն է։ Ու խարդախներին պետք է վերացնել։ Вообще տերպակալ են, ես չգիտեմ 37 թիվն է, ինչա, չեմ հասկանում, շատ բորբոք մարդ են, չգիտեմ դուրս։ Այ մեծաթիվ ուժերը արդեն տեղափոխվել են, մեծաթիվ ոստիկանական ուժեր դեպի Գյումրի ճանապարհին են, ինչ եք կարծում։ Արդյոք սա տագնապի մթնոլորտ չի ստեղծում երկրում։ Դա ինչ է անում։ Գիտեք, ես չգիտեմ ինչ ասեմ, ինչ երկիր է մեր երկիրը, չեմ կարող կործանվում է, մի խոսքով կործանվում է։ Ես вообще իրանց մասին կարծիք չեմ էլ փորձում կազմել։ Շատ ափսոս։ Ինչ կտա, ինչ եք կարծում դա մեր պետությանը։ Լավ բան չի։ Իսկ ինչ եք կարծում, տագնապի մթնոլորտ ստեղծվում է նման միջադեպերից հետո։ Նեպե չի տագնապել մեջ ենք։ Ինչ կարծեմ, դավաճաններ են դրանք մարդիկ չեն, որովհետև աշխատող մարդկանց, գրագետ մարդկանց հեռացնում են, որ իրանց հիմա որ ասում են աթոռը պահեն, իրանք թշնամիներ են մեզ, իրանք հայ ազգի թշնամիներն են, ովքեր որ տենց բաներ են ան։ Հիմա էլ ես այսօր կարդացի վեհափառի մասին էին գրել, որ ինչ-որ թվեր է, ինչ-որ հայտարարություններ, չգիտես ինչ, դրա համար իրան կալանավորելու մասին են մտածում։ Ես չգիտեմ։ Իսկ ինչ եք կարծում, նման գործողությունները տագնապի մթնոլորտ չեն ստեղծում երկրում։ Ում համար ժողովրդի։ Տագնապի մթնոլորտ, այո, ժողովրդի համար։ Իհարկե ստեղծում են։ Մանավանդ հավատացյալները, մեր ազգը հայ քրիստոնեական եկեղեցի է եղել, աշխարհի այն ոնց ասեմ, ծնված օրվանից քրիստոնեության մենք եղել ենք պետականորեն քրիստոնյաներ։ Այ օրինակ վերջին շրջանում մանավանդ Գյումրու քաղաքապետը հանդես էր գալիս նաև եկեղեցու պաշտպանության դիրքերից։ Կարծում եք դա էլ կապ ուներ։ Անպայման։ Առանց ոչ մի խոսքի, ով եկեղեցու կողմից խոսում է, կառավարության դեմ խոսում է, մի անգամից, այ հիմա ինձ կարող է ձեր նկարելուց հետո գան բռնեն, տանեն։ Ես շատ ուրախ կլինեմ, ավելի լավ է ինձ տանեն, քան նրանց, որովհետև ես իմ կյանքս ապրած մարդ եմ, ու հիմիկվա կյանքով ապրելը ինձ համար ահավոր բան է։ Սա ահավոր իրավիճակ է Հայաստանի համար։ Ավազակների խումբը
ավազակից լավ բան չես սպասի։ Ուրեմն պետք է որ ձերբակալվի։ Կարծում եք ճիշտ է։ Մի քանի տասնյակ։ Երևի հա, եթե ձերբակալվի։ Իսկ ինչ է կարծում, ինչ կտա դա մեր պետությանը։ Հանցագործների ձերբակալվելը երևի ճիշտ կլինի։ Երևի ժողովրդավարություն կտա, դեմոկրատիա կտա։ Իսկ չեք կարծում, որ ավելի ճիշտ կլիներ կանչեին հարցաքննության։ Դուք հիմա մեզ հարց տվեցիք, մենք պատասխանեցինք, դուք հիմա մեր հետ Ես չեմ վիճում, շարունակական հարց եմ տալիս։ Ինչ է։ Ասում չեք կարծում, ավելի ճիշտ չէր լինի հրավիրել հարցաքննության։ Իսկ դուք հաստատ համոզված եք, որ հրավիրել են ինքը կամ չի եկել, կամ չգիտեմ, մի խոսքով։ Շատ հնարավոր է որ հրավիրել են չի եկել։ Իսկ դուք համոզված եք, որ հանցագործա, որտեվ դուք ասացիք ձեր Ես խոսքում։ ասում եմ, եթե։ Ես հաստատ։ Դուք համոզված եք։ Շատ լավ, փաստեր կան այդ մասով։ Փաստեր չկան, պատմություն կա։ Եթե ոստիկանները ձևի են գտել այդ պայմաններում, ուրեմն իրանք ճիշտ են։ Ես մեծքին դիվանի վրա նստած ինչ կարամ ասեմ։ Իսկ այդ տեսեք օրինակ հավանություն եք տալիս այդ գործողություններին։ Իսկ դա ինչ կտա անձամբ ձեզ կամ մեր պետությանը։ Ճիշտ բան կտա, եթե մի բան գտել են, ուրեմն կգնանք, կճշտենք, կարգավորվեն, մեր պետությունը լավ կլինի։ Իսկ այդ ճիշտ բանը միգուցե լուսավորեք հասկանանք ինչ է այդ ճիշտ բանը, որ կտա մեր պետությունը։ Մի հատ գաղտնի բան են իմացել, մի հատ ծեծկրտուկ են տեսել, կամ մի հատ թալանություն են տեսել, մի հատ ինչ-որ մի վատ բան նկատել են։ Գյումրին իր հարցերը գլուծի, Երևանն էլ իր հարցերը գլուծի։ Այ, բայց տեսեք Երևանից են ուժեր տեղափոխում Գյումրի։ Ստացվում է, որ Գյումրին իր հարցերը չի կարող լուծել։ Երևանից ոստիկանական ուժեր են տեղափոխում Գյումրի։ Հնարավոր է չկայնա լուծի, օգնություն ուզի։ Հավատալուց չի գալիս։ Իսկ ինչ է Գյումրին այդքան ծաղկացնելուց հետո, վագոնչիկներից հանելուց հետո, որ ընտրվի մեկը բոլորովին առանց ավտորիտետի, չգիտեմ։ Իսկ ներողություն Գյումրին ինչ ժամանակաշրջանում է ծաղկել եւ վագոններից Փաշինյանի ազատվել։ 100%։ Փաշինյանի 100%։ Ուրեմն ամբողջ այս 18 թվին ոչի եղել հեղափոխություն։ Հեղափոխություն շարունակում է մինչև հենց այդ դեպքն էլ։ Այն ճակերտավոր իդեալների բոլոր հարցերը միասին հասնեն, էլի։ Շտապում էի, բայց ամեն դեպքում եթե տվել եք չի կարելի այդ եկեղեցունացել, բայց եկեղեցուց բռնած, բարերարություն վերջացրած, բոլորը ջրի արերես են դուրս եկել, դե համար հեղափոխությունը շարունակվում է։ Միանշանակ, եթե հանցագործություն արը, ինչի մասին է խոսքը։ Այդ տեսեք ձեր խոսքում ասում եք եթե, բայց դա դեռ պարզ չի, չէ։ Հա, դեպի բռնեն, տանեն։ Բայց այդ ձևով մի քանի տասնյակ ԱԱԾ-ական ոստիկան, այ հիմա ոստիկանական ուժեր են տարվում դեպի Գյումրի, ինչի համար օրինակ։ Չգիտեմ, տարվում է եւ անվտանգության ապահովության համար, որպեսզի խուսափեն քաղաքացիական պատերազմի Չեք կարծում, որ կարելի է հրավիրել հարցաքննության ու եթե կարիքը կար, բերման ենթարկել ու ձերբակալել։ Կարող է այդել էր ձև։ Այդ կարևոր չի։ Ձևը ոնց էր։ Կարևորը փաստն է։ Չեք կարծում, որ տագնապի մթնոլորտ կառաջանա նմանատիպ գործողությունների արդյունքում։ Ես ավելի շատ շեշտը դնում եմ փաստի վրա։